Եւ վերադառնալով համընդհանուր հայտարարագրման համակարգին, իհարկե այստեղ ինքը այդ 70 միլիարդը շատ մեծ բեռ է մեր պետական բյուջեի համար, բայց նաև համընդհանուր հայտարարագրման այս համակարգով ես համոզված եմ, որ մենք մի քանի խնդիրներ ենք լուծելու։ Այն պրոցեսները, որոնք թվայնացման ոլորտում մենք տենց շատ ուժեղ մոտիվացիաներ չունենք, որ ամեն ինչ անենք օր առաջ, առաջին թվայնացման ուղղությամբ սա մեզ շատ մեծ խթան տալու, որովհետև մենք պարտադրված ենք լինելու ուղղակի թվային մեր հարթակները ուժեղացնել։ Այնպես չի, որ մենք հիմա չենք ուզում, բայց միշտ հասկանում եք, այդ լրացուցիչ խթանը, այդ բանի ժամկետով սահմանափակված լինելու զգացողությունը միշտ աշխատանքը ավելի կոնկրետ է դարձնում։ Երկրորդը, մենք համընդհանուր հայտարարագրման համակարգով պետություն քաղաքացի հարաբերությունների նոր ենթակառուցվածք ենք ստեղծում, որը միանշանակ ուժեղացնում է եւ պետությանը, ուժեղացնում է եւ քաղաքացուն։ Եւ երրորդը, մենք կրթական բոլորովին նոր ենթակառուցվածք ենք ունենալու, եւ այն ինչ որ դուք նշեցիք, այո, դա շատ լավ է, որովհետեւ այստեղ էլ արդեն այդ նույն ընկերությունների կամ ձեռնարկությունների միջև առողջ մրցակցություն է ձևավորվելու եւ ընդ որում մրցակցությունը, այդ մրցակցությունից շահելու է թե կառավարությունը, պետությունը, թե շահառուները, եւ իհարկե այս ներդրումը ինքը տարեցտարի իր արդյունքը մեր տնտեսության զարգացման եւ տնտեսական պոտենցիալի աճի տեսքով անպայման ունենալու է։ Ես սա ասում եմ, որովհետեւ ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծեմ, որ համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրման այս պրոցեսից իմ ոգևորությունը չի նվազում, որովհետեւ ինչքան գնում է, ես հասկանում եմ, որ նորանոր շերտեր են բացվում, որոնք ցույց են տալիս, որ իրոք շրջադարձային նշանակություն ունեցող բարեփոխում ենք անում, եւ ուրախ եմ, որ մենք այդ բարեփոխումը անում եմ, բայց ուրախ եմ, որ ակնհայտորեն այն առաջին բանը, առաջին տենց հակադարձումից հետո հանրային ընկալումը պրոցեսի նկատմամբ գնալով օր օրի այդ ավելի տեսանելի եւ նկատելի է, եւ դա իհարկե շատ ուրախացնող փաստ է, եւ ուզում եմ այդ առիթով իմ գոհունակությունը արտահայտել, ընդգծելով, որ այն ինչ որ պայմանավորվել ենք իրազեկման տեմպի մասին, պետքա շարունակենք, որովհետեւ նույնիսկ այս ազդակները չի նշանակում, որ արդեն բոլորը իրազեկված են նրբությունների մասին։ Եթե մենք այդ իրազեկումը չշարունակենք, այս ալիքը կգա, կկանգնի, էլի ճեղք կունենանք, կսկսենք անհանգստանալ, կսկսենք նորից ինտենսիվ, ու սենց կտոր-կտոր, բայց այդ արանքներում մենք ժամանակ կկորցնենք եւ ռեսուրս կկորցնենք, այնպես որ պայմանավորվենք, որ շարունակում ենք այդ հարցով ինտենսիվ աշխատել։